հայրենակ անպայքարի են դուրս եկել երիտասարդները։ Մաշտոց, Թումանյան, Սայաթնովա, Ամիրյան, Պուշկին, Գրիգոր Լուսավորիչ, Տիգրան Մեծ, Խանջյան։ Երևանի կենտրոնի հիմնական փողոցները այսօր ամենաքիչը 3 րոպեով փակել էին Փաշինյանի հրաժարականը պահանջողները, հետո գործի էր դրվում ոստիկանների բազուկը։ Նրանք գրեթե այնքան էին, որքան ակցիայի մասնակիցները։ Առաջին բախումը քաղաքապետարանի մոտ էր։ Առանց կաշկանդվելու անգամ աղջիկների մազերից քաշելով էին ցուցարարներին ոստիկանական մեքենաներ նստեցնում, բերման ենթարկում։ Կաղամբ, դդում, ակցիայի մասնակիցները կարծում են, սա է իշխանության նկարագիրը, հենց դրանցով էլ կփակեն Մաշտոցի պողոտան։ Փորձենք ստանք, որ այս է մեր պետության դեմքը։ Քաղաքի մի մասում ակցիան ավարտում, մյուս փողոց էին շտապում Հոհիդա Հայաստանի երիտասարդական միության անդամները ու նրանց միացած քաղաքացիները։ Խանջյան փողոցում Փաշինյանի հրաժարականը պահանջողներին բերման ենթարկելու համար ոստիկանները մի մեծ մեքենա էին բերել։ Ակցիայի մասնակիցներին բռնի ուժով են նստեցնում բեռնատար հիշեցնող ոստիկանական մեքենան։ Մի բաց ցուցարարները այս մեքենան շրջափակել էին, թույլ չտալով բաժին հասնել, մի քանի տասնյակ բերման ենթարկված կա։ Ոստիկանների անհամաչափ ուժի կիրառումը չի լրացնելու Փաշինյանի հրաժարականի պահանջը։ Նիկոլ Փաշինյանի ռոպե ավել մնալը իր աթոռին սպառնում է մեր բոլորի գոյությանը, մեր հայրենիքի գոյությանը, և մենք շարունակելու ենք նույն մեթոդներով, առանց խտրության դնալու մեթոդների մեջ, օգտագործել մեր ձեռքի տակ եղած բոլոր գործիքները, մինչև Նիկոլ Փաշինյանը կլքի իր զբաղեցրած աթոռը։ Սկանդալային հայտարարություն է արել ԲՀԿ պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը։ Նա Հերացի փողոցով անցնող շտապօգնության 2 մեքենայում ոստիկանները նկատել, հաստատ հիվանդանոց չէին գնում։ Փողոցներ փակելու ակցիաների ավարտը սովորաբար Հանրապետության հրապարակում էր, այս անգամ ցուցարարները որոշեցին գնալ ոստիկանություն, բերման ենթարկված իրենց ընկերներին աջակցելու։ Լիլիթ Սարգսյան, Գայան Մովսիսյան, Վաչե Մատինյան և Մուշախ Սիմոնյան, Հայլուր։